Սիրելի հայրենագիցներ, ես նախ ուզում եմ ասել փառք երկնային Տիրոջը, որ շատ համերաշխ ընտրություն կատարվեց, ինչքան էլ ուզեցան խառնել, բայց չստացվեց, ուրեմն թեկնածուները իրենց շատ ճիշտ դրսևորեցին և համերաշխությունը որդեգրեցին իրենց սկզբունք և մտածեցին, որ 30-ից հետո կա նորից օրեր, որ պետք է մենք իրար հետ քաղաքում տեսնենք և բարևենք։ Եվ դրա համար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել և ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ազգաբնակչությանը իրենց ձայների համար, տրված ձայների համար, ինձ ինչքան որ ձայն են տվել և մնացած թեկնածուներին բոլորից եմ ուզում շնորհակալություն հայտնել և մի բան գիտեմ, որ որդեգրելու ենք ամենակարևորը համերաշխությամբ, խաղաղությամբ, կառուցողական հիմք ընդունելով հավատքը և հայրենիքը։ Շատ պարտավորեցնող է այն մարդու համար, նա մանավանդ, որ աշխատել է 13 տարի ու այնպիսի մի ժամանակահատվածում, որ չեմ ուզում ներկայացնել, որ վարձակալությամբ քաղաքապետարանում ենք նստած եղել, չեմ ուզում ներկայացնել անօթևանները, քաղաքի տնակները, որ 40,000-ից ավելի տնակներ են անել այս քաղաքից, և մի խոսքով այն ժամանակ էլ ես, որ ընտրվեցի, թող լույսը իջնի Միքայել Վարդանյանի շիրիմին, ոչ մի ավականի չունեինք այն ժամանակ, բայց մենք համերաշխ բոլորս իրար հետ աշխատեցինք իշա քաղաքի։ Ես ուզում եմ որդեգրել մի սկզբունք։ Ուրեմն սկզբունքը կայանում է նրանում, որ եթե քաղաքի շահը, երկրի հետ շահը, թեկուզ այդպես ասեմ, ուրեմն որևիցե մեկը ուզում է ոտ պահել, միանշանակ ինքը հասարակության առաջ և Աստծո առաջ պատասխան կտա։ Լսելու ենք բոլորին, ոչ միայն թեկնածուներին։ Եթե քաղաքում որևիցե մեկը խմբակցություններ կլինեն, ես չգիտեմ, հասարակական կազմակերպություններ կլինեն, որոնք իշա քաղաքի կներկայացնեն ծրագրեր, մենք անպայման պետք է քննարկենք, անպայման լսելու ենք, քննարկելու ենք, դա չի նշանակում, որ իմ ծրագիրը դոգմա է, այնպես որ ես այդպիսի բնավորություն չունեմ, լսելու ունակություն ունեմ, 13 տարի հավանական է ոչ մի քաղաքապետ չի աշխատել և կոմունիստների ժամանակահատվածում և դրանից հետո, քաղաքական հենարան չունենալով, ասեմ ձեզ, քաղաքական հենարան չունենալով, իմ քաղաքական հենարանը ճշմարտությունն է, որի Տերը Աստված է։ Ես ևս մեկ անգամ ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել և մի բան հավաստել, որ պետք է լծվենք այս աշխատանքին, շատ ծանր աշխատանք է, գիտեք հիմա ես ավելի, այսպես որ մտքով, ուղեղով որ մտածեի, ավելի լավ է ես ինչ-որ միտեղ, այս վերջի 10 տարին ինչքան որ Աստված ինձ կյանք պիտի տա, ես ավելի հանգիստ կաբրեի։ Եվ իմ ընտանիքի հետ ես խռով եմ, գիտենաք, մինչև այսօր, որովհետև իմ մարմնի հետ է կապված եղել ամեն ինչ, 5 հատ փամփուշտ իմ մարմնի մեջ է, քաղաքապետ աշխատելու ժամանակահատվածում, որովհետև ես ճշմարտությունն էի պահում, ես անձնական ոչ մեկ այդ խնդիր չեմ ունեցել, միայն քաղաքական պատվեր է եղել այդ ամեն ինչը, մեր տղեկը մահացել են, թող լույսը իջնի իրենց շիրիմներին, ես հուզված եմ խոսում այդ խոսքերը, և այս ամեն ինչի մեջ տեսնելով երկրի վիճակը, թե ուր է գնում հայոց նավը, ուր են մեզ տանում, և տեսնելով քաղաքի վիճակը, որ 37 տարի ամենաանապահով խավը ապրում է Գյումրի քաղաքում և Շիրակի դաշտավայրում, մարդիկ ինձ ասում են, ինչքան կարող ենք տղա ջան այսպես մնալ, թոշակառուները, ինձանից մեծերը, երիտասարդներն ասում են քաղաքում ինչ պետք է կառուցենք, որ մենք էլ ժամանցի վայրեր ունենանք, կամ էս անենք, կամ են անենք։ Մի խոսքով, այդ ամեն ինչից դուրս գալով ես առաջադրել եմ իմ թեկնածությունս։ Եվ գիտեք, որ այստեղ մարդիկ կան նստած,
որոնք իմ հետ 5-6 անգամ քաղաքապետի ընտրություններին մասնակցել են եւ հիմա ինձ էլ ընդդիմություն են, ինքը իրեն այդպես է ասում, հավանական է, բայց ես իրեն միշտ ընդունել եմ որպես իմ փոքր քույրս, ուրեմն իրանք տեսել են, թե ես ընտրություններին փող բաժանել եմ, կեղծիկ արել եմ, ինչ որ մի բան արել եմ, տեսել են, որ ժողովուրդը եկե ու ցայն է տվել։ Եվ այդպես եւս այս անգամ շարունակել եմ իմ քարոզարշավը։ Մի խոսքով, փառք երկինք կետին ստեղծող Արարիչ Աստծուն, շնորհակալություն, կտեսնեք, որ համերաշխությամբ, ճշմարտությամբ, զգաստությամբ կանցկացնենք այս ամեն ինչը։ Ու բյուջեն ավելացնելու ենք, խոսք եմ տալիս, կտեսնենք։